չեմ ուզում լինել ձյունանուշ, հոգնել եմ, ուզում եմ լինել սուպեր հիրո, սուպեր աղջիկ և փրկել ամբողջ աշխարհը չարագործներից. Սուպեր պարող! Գիդյոն, խնդրում եմ, այնպես արա թող իմ ցանկությունը կատարվի, պլիզ. Լավ. Ես! Իսկ թե ինչպես ավարտվեց այս շատ հետաքրքիր պատմությունը, դուք կարող եք իմանալ դեկտեմբերի 27-ին, մեր հանդեսի օրը։ Չմոռանաք դեկտեմբերի 27-ին United Community Church, կամ ինչպես ասում են կլոր եկեղեցում, տոմսերի համար զանգա արեք։ Չմոռանամ ասել, որ բոլոր երեխաները կստանան հրաշալի նվերներ, սպասում ենք ձեզ։ Գլխավոր հովանավորներ Orange Elephant Kids Dental Care, տեղեկատվական հովանավոր ARTN,